Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 35, կատարիր գործողությունները։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 196, արտահայտիր սանտիմետրերով։ 2 դեցիմետրը հավասար է 20 սանտիմետր։ 5 դեցիմետր 1 սանտիմետրը հավասար է 51 սանտիմետր։ 2 դեցիմետր 3 սանտիմետրը հավասար է 23 սանտիմետր։ 5 դեցիմետր 5 սանտիմետրը հավասար է 55 սանտիմետր, 8 դեցիմետրը հավասար է 80 սանտիմետր, 4 դեցիմետր 6 սանտիմետրը հավասար է 46 սանտիմետր, 2 դեցիմետր 8 սանտիմետրը հավասար է 28 սանտիմետր, 7 դեցիմետր 7 սանտիմետրը հավասար է 77 սանտիմետր։ Վարժություն 197։ Երբ Անին իր ուլունքներից 4 հատ տվեց Աննային և 2 հատ Սոնային, նրա մոտ մնաց 24 ուլունք։ Քանի ուլունք ուներ Անին։ Կարող ենք միանգամից հավասարություն կազմել. 24-ին գումարած 4, գումարած 2։ Երբ Հայկը 30 դրամ տվեց Արամին և 50 դրամով գնեց բաղբաղակ, նրա մոտ մնաց 10 դրամ։ Որքան դրամ ուներ Հայկը։ Դարձյալ կազմում ենք հավասարություն. 35 գումարած 50, գումարած 10։ Վարժություն 198։ Եթե Անին իր ուլունքներից 3-ը տա Աննային, նրանք կունենան 25-ական ուլունք, քանի ուլունք ունի նրանցից յուրաքանչյուրը։ Նախ կկատարենք 25-ից հանած 3 գործողությունը, կստանանք, թե քանի ուլունք ուներ Աննան, ապա կկատարենք 25-ին գումարած 3 գործողությունը, և կիմանանք, թե քանի ուլունք ուներ Անին։ Եթե Հայկն իր փուչիկներից 3-ը տա Արային, նրանք կունենան 15-ական փուչիկ, քանի փուչիկ ունի նրանցից յուրաքանչյուրը։ Կկատարենք 15-ից հանած 3 գործողությունը, կստանանք, թե քանի փուչիկ ունի Արան, ապա կկատարենք 15-ին գումարած 3 գործողությունը և կիմանանք, թե քանի փուչիկ ունի Հայկը։ Վարժություն 199։ Վերականգնիր հավասարությունը։ 55-ին գումարած 5 հավասար է 60, 65-ից հանած 5 հավասար է 60, 50-ը հավասար է 2-ին գումարած 48, 60-ը հավասար է 6-ին գումարած 54, 77-ը հավասար է 75-ին գումարած 7, 77-ը հավասար է 80-ից հանած 3։ Վարժություն 200։ Վերականգնիր հավասարությունը։ 45 գումարած 8 հանած 1 հավասար է 47, 75 գումարած 2 հանած 2 հավասար է 70, 27-ին գումարած 1 հանած 8 հավասար է 20, 44-ից հանած 4 գումարած 7 հավասար է 47։ Վարժություն 201։ Ով ավելի շատ եղանակ կառաջարկի։ Ափսեում դրված 4 տեսակի մրգերից երեխաները կարող են ընտրել միայն 2-ը։ Ինչ ընտրություն կարող են կատարել նրանք։ Սա ինքնուրույն կասեք, մի դեպքում կարող են վերցնել նուրը և տանձը, մյուս դեպքում խնձորը և տանձը, և այդպես շարունակ։